Մի երազանք է, որը կարող է իրականություն դառնալ ցանկացած մարդու համար, ինձ համար սա հնարավորություն է երկնքում գտնվելու, այլ ռակուրսից ամբողջ աշխարհը տեսնելու և կյանքը այլ կողմից ընկալելու։ Սովորական մի օր, երբ շտապում էր բուժ կենտրոն, զանգ ստացավ, հայրն էր։ Օդաչուների սիրողական դասընթաց է սկսվում, կցանկանաս։ Մինչ հայրը կավարտեր միտքը, Դիանան չերկմտեց, այո, և սկսվեց։ Տնից մինչև Եղվարդի աերոդրոմ մոտ 16 կիլոմետր է։ Դիանան կատակում է քարքարոտ ճանապարհը, անձրևի լճերը հաղթարող վարորդի համար հարթ երկնքով սլանալը անբացատրելի է, երբ ուղեկիցդ թռչուններն են, տեսարանդ չքնաղագույն գեղամալեռներ, արալեռ, կապտականաչ, սևան, իսկ ցանկությունը մեկն է, թռչել ավելի ու ավելի հեռու, ավելի մոտ անճանաչելիին։ Այս ամենը Դիանան բացատրում է 4 հոգանոց Սեսնա 172 ինքնաթիռում։ Ինչ պետք է անել, մինչ թռիչքը։ Օդաչուն, որը ինքը պետք է վարի օդանավը, private hub, pilot license-ի պարագայում, ես իրավունք ունեմ եւ պարտավոր եմ նաեւ անել արտաքին զննում օդանավի, այդ ամենը դրսից է սկսվում։ Մինչև դու համոզված չլինես, որ ամեն ինչ հստակ աշխատում է, դու իրանք չունես ներս մտնել և միացնել օդանավը։ Առաջին գործողությունը երևի հարմար դիրք ընդունելն է, դա այն պարագայում մի քիչ դժվար է, որովհետև աղջիկա համար մի քիչ հեռու են պիդալները, սա մեր կառավարման վահանակներից մեկն է, այսպես ասած, որով մենք կառավարում ենք մեր ուղղությունը թռիչքի ընթացքում։ Այդպես, հանվում է այսա, սա ֆիքսում է մեր շտուրվալը և այնուհետև դրվում է բանալին և մենք միացնում ենք այս ամենը, բայց մինչ այդ միացնում ենք մագնետոն, միացնում ենք պատկաճկը, տոպլիվը, իդիոտ և այլն, այսինքն շատ գործողություններ կան, որոնք պետք է ընթացքում իրականացվեն մինչև թռիչքը։ Օդաչուական ղեկին նստելու իրավունքը դեռ չի նշանակում, թե վերջ, արդեն կարող ես թռչել։ Անվտանգային բազմաթիվ նորմեր կան, որոնք թռիչքից դեռ մեկ օր առաջ պետք է ավիակարգավարների հետ քննարկել։ Իսկ ավիակարգավարները, երբ լսում են կնոջ ձայն, ուրախանում են, սկզբում զարմանում էին, ասում է Դիաննա։ Ուրախանում են, այո։ Իրեն դա հաճելի է միանշանակ։ Դիաննան մասնագիտությամբ բժշկուհի է, օդաչուների ընտանիքից։ Պապիկը Սահակյան Լևոնը Ստեփանակերտի օդանավակայանի հիմնադիրն էր։ Տատը տարիներ շարունակ ապահովում էր հայ օդաչուների անվտանգ թռիչքի եղանակային կողմը։ Հայրը բարձրակարգ օդաչու է, հայկական ավիաուղիներում փոփոխություններից հետո աշխատում է ռուսական ավիաընկերությունում։ Ինքնաթիռներով խաղացող Դիաննան էլ օդաչու դառնալու մասին չէր մտածում։ Ավելին, տանը կար ներքին որոշում, որ Իրենը մայրիկի ճանապարհն է, բժշկի գործը, բայց ներքին որոշմանը ինչ-որ պահի հակադրվեց համառությունը, իսկ ինչու չլինել օդանավի ղեկին։ Բարի ուղիղ իմաստով ճախրելը Դիաննային սովորեցրել է մեծ խնդիրներին անգամ վերևից նայել։ Կյանքը հիասքանչ չէ, բայց չթողնել ոչ մի հնարավորություն Դիաննայի կարգախոսն է։ Պետք է անընդհատ վայելել կյանքը, փորձել լավ պահերը բռնել և բաց չթողնել կյանքի դրված բոլոր հնարավորությունները։ Կյանքի հանդեպ սերը կարծում եմ, նաև հուշեց, որ սա ճիշտ ճանապարհ է։ Դիաննան այս կարճ ժամանակահատվածում ծովի մակարդակից մոտավոր 1500-ից 3500 մետր բարձրության վրա է թռիչք իրականացրել, մինչ թռիչք ուղևորները հաճախ են զարմացել, իրոք օդաչուն կին է, սակայն վարկյան տևած զարմանքը փոխվել է, քանի որ ուղևորին ողջունող ու բարի թռիչք մաղթող կին օդաչուի հետ մեկ բար փոխանակելուց հետո ապահովություն է փոխանցվել, ճկունությունն ու արագ կողնորոշումը սեռ չեն հարցնում։ Դիաննայի որդին կծնվի ամռան վերջին, օդաչու կդառնա, թե բժիշկ, բժիշկ ծնողները չեն որոշել։ Ես կարծում եմ ինքը պետք է ընտրի, այո, ես կուզենամ տալ իրեն հնարավորություն ընտրելու, ճիշտ
որոշում կայացնելու, բայց դրա համար իհարկե պետք է թույլ տաս տարբեր բաներ փորձի երեխան։ Այնպես շատ կուզենամ իհարկե ինքը օդաչու դառնա, բայց պետք է լավ սովորի։ Աշխարհում այսօր ավելի քան 25,000 կին օդաչու կա, նաև հայ, բայց Հայաստանի քաղավիացիայում դեռ կին օդաչուներ չկան։ Դիանա Սահակյանը պատրաստվում է փոխել պատկերը։ Հասմիկ Մարտիրոսյան, Արես Թովմասյան, Ռադիո Լուր։